Գերմանիայում էլ է տեղի ունեցել խաղաղթույց, որտեղ Գերմանա-Հայ կենտրոնական խորհուրդն ու հայ առաքելական եկեղեցու թեմը կանցլեր Անգելա Մերկելին ուղված նամակ են ընթերցել։ Մենք մեր ցույցը սկսում ենք մեր նահատակների հիշատակին 1 րոպե լռությամբ հարգանքի տուրք մատուցելով եւ ներածական աղոթքով։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկին ես, սուրբ եղեցյան քո, եկես սե արքայություն քո, եղեցին կամ քո, որպես երկին ես երեկրի, ըստաց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թող մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկեաս մեզի չարեն, զիքոյ արքայություն և զորություն և հարդ հավիտյանս, ամեն։ Գերմանայոց կենտրոնական խորհրդի անունից ողջունում եմ այստեղ գտնվող բոլոր կառույցների, միությունների և համայնքների ղեկավարներին և ներկայացուցիչներին։ Սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն, որ այս դժվարին և այս համաճարակի պայմաններում միացել եք ցույցին Գերմանիայի տարբեր շրջաններից և քաղաքներից։ Մենք բողոքի ձայն ենք բարձրացնում ընդդեմ թուրք-ադրբեջանական ագրեսիայի, որի հետևանքով զոհվում են մեր քաջարի զինվորները, քաղաքացիները, կանայք և երեխաները։ Այս պահին մեր հերոսական բանակը արբիաբար մարտնչում է թշնամու դեմ, անառիկ պայլով մեր սամանը և մեծ կորուստներ հասելով ետ շպրտում նենք թշնամուն։ Շատ կարևոր է այսօր լինել միասնական, այդպիսով բարձրացնելով մեր հերոսների մարտական ոգին և աջակցել թե նյութապես և թե բարոյապես։ Մենք պատրաստել ենք նամակ ուղված կանցլեր Անգելա Մերկելին, որ այս պահին կընթերցեն։ Ադրբեջանն ակնհայտորեն կողմեր ռազմական բախումների սրման է և մերժում է բանակցությունների միջոցով հարցի լուծման տարբերակը։ Այդ պատճառով Գերմանիայի դաշնային կառավարությունից պահանջում ենք միանշանակորեն դատապարտել Ադրբեջանի հարձակումը և անարգանքի սյունին կամել վերջինիս կողմից մարդու իրավունքների ոտնահարումները, ներազդել թուրքական կառավարության վրա չափավորելու վերջինիս կողմից վարվող քաղաքականությունը, կոչ անել ադրբեջանական կողմին վերադառնալու բանակցային սեղանի շուրջ, որպեսզի հակամարտությունը լուծել խաղաղ ճանապարհով հոգուտ մարդկանց բարօրության և իշխան տարածաշրջանի։